սկսեք ձեր քաղցիկը սերսում 23-ը որոշվում վերաբերյալ։ Ինչ է որոշել։ Երկիչ Արմենչիկին։ Հա։ Շնորվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում։ Բայց մամա ջան, չէ լուրջ եք ասում, թե կատակ եք անում։ Լավ է Տաշիչյան հնարավոր չի, չէ։ Ես գիտեմ, նա տալիս է շատ կոչումներ անկապ անտեղի ոչ պիտանի մարդկանց, բայց Արմենչիկին։ Չէ, ես ինչ ասեմ, որթովվեցի, ես շշմեցի, լալկվեցի, չզգացիք, լեզուս փաթ ընկավ։ Չէ, շատ վատ, ամոթ, հազար ամոթ։ Եվ սյո, ինչ ասեմ։ Մենք այսպես ուր են գնում, էլի մարդիկ կան, որոնց վաստակավոր արտիստի կոչում է ժամանակին տրվել և միշտ հանրությունը զարմացել է։ Գիտեք, սենց արդեն գնացել պրծել ենք, ես կարծում եմ, էլ տեղ չունենք գնալու, էլ ուր գնանք, փոսում ենք էլի, փոսից դուրս են եկել, մեզ փոսն են կցում, սյո, չկա տենց բան, ահա որը, ամոթա, ամոթ, ամոթ, հազար ամոթ։ Դա ուղղակի խայտառակություն, խայտառակություն կարող եմ ես ասել։ Ինչու։ Ինչու, մեր երկարվեստը այսօրվա ուղղակի անկում է ապրում, կարող ենք ասել, իհարկե, եթե նման գործիչների որպես վաստակավոր են համարում, ուրեմն կարող ենք համարել մեր երկարվեստը մահացած, իհարկե։ Ինչ եք կարծում, ինչով կարող էր պայմանավորված լինել Սերժ Սարգսյանի այդ մտադրությունը և դրա իրականացումը։ Երևի իր մակարդակից, էլի, իր մակարդակից, իր լսած երաժշտությունը, երևի Արմենչիկ, դրա համար էլ ինքը դրան վաստակավոր արտիստի կոչում տվեց։ Ուրեմն ես հիմա ես չեմ նայել, բայց Արմենչիկի լավ ճանաչում եմ, ճանաչում եմ Արմենչիկին և փառք ասում, որ եկինախագան կարողացավ իրան շնորել այդ բարձր պարգևին։ Ուրախ եմ, որ աշճանաբար եկինախագան և կառավարությունը սկսել են աշխատել։ Եվ ես ցանկանայի մի բան, եթե իհարկե դակ դուք կտաք, հրագրում, որ պարոն նախագան սկսի իրոք սիրել իր սիրելի ազգը, ինչպես իր սեփական ընտանիքը։ Ես կարծում եմ, որ դա կարող է իրականանալ, դա պրոբլեմ կա մարդու հո սրտի հոգու հետ կապված, դու ասված օրդին եկինախագային։ Ամեն դեպքում հենց առաջին հայացքից վերաբերմունքը դրական չէր, չգիտեմ, աբսուրդային էր մի փոքր, բացի Արմենչիկից կան շատերը, որ ունեն այդ կոչումը, բայց կարծում եմ և չգիտեմ, լավ ու դրական չի ամեն դեպքում կարծիքս։ Այո, ինքը շատ արժանի է, մենք սփյուռքահայ ենք, սփյուռքում ինքը շատ սիրված երգիչ է, ես անձնապես իրան շատ եմ սիրում, արժանի է, շնորհավոր թող լինի իրան։ Ուղղակի կասեմ, որ մեր ազգը դեգրադանում է ու վերջ, եթե Արմենչիկը վաստակավոր արտիստ է, ուրեմն նորմալ է, ուրիշ ինչ ասեմ, ուրիշ բան չկա ասելով, այդ մեր ազգի պատկերն է ցույց տալի, ոնց կարող լինի ասենք մի հատ ինչ-որ, այնպես չեմ ասում ինքը վատ երգիչ է, բայց հաստատ վաստակավոր արտիստի կոչումը մի քիչ շատ բարձր է իր համար, ասենք հաստատ կային ավելի լավ, ասենք մարդիկ, ովքեր ավելի ճիշտ երաժշտություն են անում, թեկուզ հայկական, թեկուզ Արտուր Մեշյան, թեկուզ Ռուբեն Հախվերդյան, էլի, եթե հայկական երաժշտություն, ուրեմն հաստատ Արմենչիկը չի, որ վաստակավոր արտիստի կոչում պիտի ստանա իր անկախության 24-ամյակին։ Դե շնորհավորում եմ նախ եւ առաջ Արմենչիկին, բայց եւ այնպես ես կողմ չեմ, որ նա վաստակավոր արտիստի կոչում ստանա, որովհետեւ չեմ կարծում, որ նա վաստակավոր արտիստ է եւ չի ցանկանա, որ ռաբիզը շարունակվեր եւ տարածվեր եւ ավելի մեծ տեղ զբաղեցներ, այսքանը կարծում եմ։ Ավելի լավա չարտահայտվեմ։ Փորձեք ձևակերպել ինչ-որ բան։ Չէ, ես ուղղակի ինքս արվեստագետ եմ, չեմ սիրում որևէ արվեստագետի կամ վատաբանել կամ որևէ լավը խոսել, սիրում եմ նիտրալ վիճակում։ Արմենչիկը արվեստագետ է, գտնում եք։ Դե արվեստի բնագավառի գործիչներից է, ես չեմ ցանկանում որևէ դրական կամ բացասական արտահայտություն անել, որովհետև ինքս արվեստագետ եմ եւս ինքս էլ ստանում եմ եւ քննադատություններ եւ լավ խոսքեր։ Ավելի լավ կլինի ամեն մարդ իր ստեղծագործականով զբաղվի, քան ինչ-որ մեկի մասին որևէ կարծիք արտահայտի։ Շատերը գտնում են, որ այդ հրամանագիրը ինքը սխալ է եւ Արմենչիկեն երկիչը չէ, որ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում ունենա։ Սխալ են գտնում իմ կարծիքով։ Ամեն մարդ իր տեսանկյունն ունի, էլի։ Չէ, ես չի կարծում, որ պետք է լիներ վաստակավոր արտիստ, իսկ թվում է ավելի շատ արժանի մարդիկ կա, որ կարելի էր այդ հոսին արժանացնել։ Ես դից եմ մտածում, չէ, Արմենչիկը ի՞նչ վաստակավոր արտիստ։ Գտնում եք, որ երաժշտությունը համապատասխան չէ նման կոչման համար։
երաժշտության համար որ վաստակավոր արտիստ է, ես էլի գտնում եմ որ սխալ է։ Որտեվ այն ժանրը չի կամ այդ աստիճանը չի վաստակավոր արտիստի կոչում տան։ Սերժ Սարգսյանի հրամանագրին ես չեմ անդրադառնում, կարծիքս չեմ հայտնում, ինքը ինչ որոշում է կայացրել հանրապետության նախագահը, ինչեր է անում, ընդհանրապես ինչ չի հետաքրքրում ոչ Արմենչիկը, ոչ իր անձը, բայց ամեն դեպքում շատ խնդալու է, շատ ծիծաղալու է, լուրջ չեմ վերաբերվում, ավելի կոնկրետ լուրջ չեմ վերաբերվում, որովհետև վաստակավոր արտիստի կոչմանը կարա, այսպես ասեմ, հնարավոր է մի տարի, երկու տարի կամ մի ամիս հետո փողոցային այս սալիկներ խփողներից մեկին տան գլխավոր ճարտարապետ ու ես արդեն չեմ զարմանում, ես արդեն շուտվանից սկսել եմ չզարմանալ։ Էլ ինչ ասեմ, դրամանագիրը ամեն ինչ ասել է, էլ ինչ ես ինչ ասեմ, ասենք խնդալի է, պրոստը նենց են անում, որ մարդ էլ ոչ իմ բանի վրա չզարմանա, ասենք լրիվ ամեն ինչ նորմալ է, էլի ասենք, այս բան չկա, որ անորմալ է։ Լռությունն է, խնդիրը լռությունն է, կոնկրետ մշակույթի գործիչների լռությունն է, այսինքն ես ինչ-որ առաջարկ չեմ անում դրա հետ կապված, ինչ-որ առաջարկ չեմ անում, բայց ամեն դեպքում լռելը ինձ իմ կարծիքով սխալ է, այսինքն կարծիք հայտնել գոնե, չեմ ասում ինչ-որ դուրս գալ, բողոքել եւ այլ, դրանք մի կողմ ենք դնում, գոնե կարծիք հայտնեն մարդիկ, որ մի հատ, չգիտեմ, մեր մեծամեծերը մի հատ հասկանան, որ ինչի մասին է խոսքը։ Ծատուրյան Կոլյան, որին որ ես շատ հարգում եմ, մշակույթի մեծ գործիչ է, իմ անձնական կարծիքն եմ ասում, շատ լավ բաներ ասում, ասում էր, միգուցե ես հայ չծնվեի,